Ուշադրությունը ես այստեղ ներկայացել եմ երեք բացականչական ծնակով, դրա համար, որ այսօր ավելի սարսափելի, քան երբեք այդքան սարսափելի ոչինչ չի եղել. Ամեն մի հարց ունի մեկ պատասխան. Եվ եթե Հայաստանի կործանումը կամ Հայաստանով այդ միջանցքը բացելը դանդաղում է, դա չի նշանակում, որ դա տեղի չի ունենալու. Նրանք սիրում են հանգիստ տալ, հետո նորից իրենց ուժերը կարգավորել, աշխարհի տերեր այդ կեղտոտ անգլիացի, որից հետո նորից նոր մարդիկ դնելով կամ ստուգելով, թե ինչ է կատարվում, նորից հարձակում են կատարում. Պարզ է, որ Հայաստանում պետք է կատարեն ադրբեջանցիների ձեռքով, բայց այստեղ հարցը ոչ թե Հայաստանն է, այլ այստեղ հարցը նոր աշխարհակարգն է, եւ նոր աշխարհակարգի այդ ամեն ինչը այս 32 տարվա մեջ, 33 տարվա մեջ փորձարկեցին հայերի վրա, փորձարկելով հայերիս վրա այդ ամենը, տեսան, որ ամեն ինչ տալիս է իրենց համար արդյունավետ արդյունք, եւ այն ինչը, որ պետք է կատարեն, այժմ մանրամասը կներկայացնեմ, եթե ես տեղադրեմ նկարներ, դա կլինի այնպես, որ կմատնեմ անմիջապես որտեղից ինչ, բայց մանրամասը կխոսեմ հայերեն, որպեսզի հասկանաք ամեն ինչ, եւ գիտեք, միշտ խոսում եմ շատ պարզ լեզվով, սանից ավելի վատ իրավիճակ երբեք աշխարը չի ունեցել. Ինչի համար աշխարը երբեք այսքան ավելի վատ իրավիճակ տեղի չի ունեցել? Քանի որ ուժերը այդ ժամանակ բազմաբևեռ էին, եւ կարող էր մի տեղ պայթել նրանց կարողությունները չբավարարել, բայց այժմ ինչ որ կատարվելու է, հենց դա է ամենասարսափելին, եւ առաջարկում եմ այն մարդիկ, ովքեր որ ունեն մեծ կապեր տարբեր երկրների ղեկավարների հետ, ազդեցիկ մարդկանց հետ, բացատրել այս ամենը շատ մանրամասն խելացի ձևով, որպեսզի աշխարհը հասկանա, թե իրեն ինչ է սպասում, և ընդհանրապես աշխարհի հայերը հասկանան, թե մեզ իրականում ինչ է սպասվում սրանից հետո. Երբ որ դիտարկում էի Եղիսաբեթի ժամանակ, որ ինչ է նա այսքան աճեցնում, լկտեցնում աշխարհը, և ոչինչ չի կատարում երրորդ համաշխարհային, և աշխարհի բնակչությունը երկու անգամ ավելացրեց, իր նստած այդ 70 տարիների ընթացքում, բայց հետագայում նրա տղայի գալուց առաջ և հետո տեսնում էի, որ այն ինչը, որ մտածել եմ, հենց այդ ձևով պետք է կատարեմ, և ստեղ պատահական չէ, ոչ Ստալինը 37 թվականին կատարած Սովետական Միության ժողովրդների վրա այդ կեղտոտ քայլերը, դեպրեսիան, երբ որ 50-ից ավել միլիոն մարդ ոչնչացրեց, նույնը 70 միլիոն մարդ տարբեր ճանապարներով խեղաթյուրվեց, սպանվեց Եվրոպայում. Եվ նրանք այդ ամենը ոչ թե կատարել են հենց իրենց կամքով, այլ կատարել են իրենց տիրոջ Անգլիայի կամքով. Եվ այժմ ես ձեզ բացատրեմ արցախյան պատերազմը, ես միայն այստեղ նկարներ եմ տեղադրել արցախյան առաջի և երկրորդ պատերազմներից, որպեսզի հասկանալի լինի. Արցախյան պատերազմը ինչի այսքան երկար տևեց? Դա էր ամենասարսափելին, որ արցախյան պատերազմը երկար տևեց. Թեպետ Ռոբիկի և 2000 մինչև 8 թվականը կարող էին այս հարցը փակել,
ռուսների, ադրբեջանցիների հետ եւ ընդհանրապես այս հարցը փակվեր, Նախիջևանի մասին չխոսվեր, եթե հասկանային Հայաստանի ղեկավարները եւ ընդհանրապես համասփյուր հայերը, թե իրականում ինչ է կատարվում, իրականում աշխարհը ում ձեռքում է եւ ինչ է կատարվում։ Երբեք մեկ շփոթվի, երբ որ ձեզ տարբեր բաներ են ներկայացնում։ Եվ ես Արցախյան հենց առաջին պատերազմը, դա իրենց կատարածն էր։ Ինչի համար, որ տեղի ունենա երկրորդ Արցախյան պատերազմը եւ ջլատվի Հայաստանը ընդհանրապես։ Եթե որ դիտարկում ես հարցը ամբողջությամբ, ապա պետք է նաև այստեղ դիտարկես, բա որտեղից նրանք, երբ որ սովետական միություն էր, սովետական միությունը, Ռուսաստանը միշտ ղեկավարել են անգլոսաքսերը ԿԳԲ-ի նկուղներից։ ԿԳԲ-ի սովորական իբր աշխատողներ են նրանք, բայց օրինակի համար ԿԳԲ-ի շեֆին ասել են՝ սա պետք է կատարես եւ վերջ։ Եթե մենք հիշենք ռուսական կայսրությունը եւ դրանից հետո սովետական միություն եւ մինչ օրս, ապա մենք կտեսնենք, որ բազմաթիվ ռուսական ղեկավարներ սպանվել են կամ փոխարինվել են, ինչպես նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ տարբեր երկրներում։ Միայն անփոփոխ է մնում Միացյալ Թագավորությունը, որը ամենալկտի, ամենակեղտոտ հասարակարգն է թելադրում ամբողջ աշխարհին։ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ Գորբաչովը, եթե չլիներ անգլիական լրտես, ապա նա անմիջապես այս հարցը կլուծեր, թե պետ նաև կային եւ Խրուշչովի ժամանակ եւ Բրեժնևի ժամանակ ազդեցիկ հայեր, որոնք կարող էին այս հարցը փակեին եւ այլևս հարց տեղի չունենար։ Եթե նույնիսկ այս հարցն էլ փակեին, ապա ինչ որ մի պատճառ էին գտնելու, հայերին օրինակ Նախիջևանի հարցն էին բարձրացնելու, հայերին դրդելու էին Նախիջևանի վրա, արձակվել հետագայում ամբողջ Հայաստանը կորցնել։ Ինչի համար է այս ամենը աշխարհի տերերին հարկավոր։ Եվ այստեղ մեկ մտածի, հետագայում կցուցադրեմ քարտեզ, թե սա սրան է հարկավոր կամ նրան է հարկավոր։ Եվ այս Արցախյան պատերազմից հետո անմիջապես դրդեցին, որպեսզի Պուտինը ուկրաինական այդ այս վերջի պատերազմը, 22 թվականի պատերազմը բարձրացնի, պատճառը նա է, որպեսզի շեղվի Պուտինը իրական այն քայլից, որը ոչնչացնում է աշխարհը, ամբողջ աշխարհը։ Դրա համար, երբ որ ամբողջ հարցը ոչ Պուտինն է կարողանում, ոչ Պուտինյան հետախուզությունն է կարողանում Ռուսաստանի, թե Հայաստանի, թե ամբողջ աշխարհի, կամ վախենում են մտածել, թե անգլոսաքսերը ինչ խաղ են խաղում, դրա համար բացատրեմ այս ամենը, որպեսզի պարզ լինի եւ ձեր այդ Հայաստանում թպրոշացած նստած եւ թեկուս Արտասամանյան այդ հաղորդողները, թեկուս միայն հայկականը վերցնեմ, հիմարություններ դուրս տալով ամեն օր լցնում են ձեր գլուխը հիմարություններով եւ փոքրիկ ճղճիմ հարցերով։ Ուկրաինական պատերազմը, նաև Ղրիմը, երբ որ Խրուշչովը տվեց ուկրաինացիներին, այդ ամենը կամ նույնիսկ Վրաստանի այդ մասնատումը Աբխազիան Վրաստանից, դա նրա համար էր, որպեսի մեր կապը կտրվի Ռուսաստանի հետ, որի հետ հիմնական եւ արդյունաբերություն ոչինչ չզարգանա։ Սա է ամբողջը, որ նրանք գիտեն, որտեղ ինչ են կատարում, որտեղ ինչ են փակում, բայց դա պետք է հասկանալ, պետք է նախ հասկանալ, ով է իրականում
այս ամենի ռեժիսորը, այս ֆիլմը, որը այս տխրահռչակ ֆիլմը, մահացու, որ մենք դիտում ենք աշխարհով մեկ, ով է սրա հեղինակը եւ ով է սրա ռեժիսորը, ինչպես են խաղում խաղացողները եւ խաղացողներին խաղալով ձեզ թվում է, որ Պուտինը Հրաչյա Ներսիսյանն է կամ Նիկոլա Փափազյանն է եւ այլն եւ այլն։ Ոչ, նրանք կոմիկ լկտի դերասաններ են, որոնք խաղում են այս խաղը։ Թեպետ այսօր նաեւ պարզ է, որ ինչ որ մի կերպ նրանք նույնպես ինչ որ մի բան հասկանում են այդ մեծ մի քանի երկրները։ Դրա համար Գորբաչով, Ելցին, Պուտին, այս ամենը ինչ էր իրենից նշանակում։ Գորբաչովը առաջին հերթին նվիրեց եվրոպական երկրները, նվեր տվեց անգլոսաքսերին, ոչ որևէ մեկին, այլ նա նվեր տվեց անգլոսաքսերին, որից հետո Ելցինը հանրապետությունները նվեր տվեց անգլոսաքսերին, եւ Ռուսաստանը այդ ուժը, որը կարող էր նրանց հաղթահարել, այսքանը լինելուց հետո, թեպետ եւ Մոնղոլիան էր ենթարկում, այսքանը լինելուց հետո այսօր դարձել է այսքան։ Եվ սա պետք է հասկանալ, թե ինչի համար նրանք դա կատարեցին։ Եթե մենք այստեղ դիտարկում ենք այս ամենը այսպես, եւ Մոնղոլիան էլ էր, թեպետ Չինաստանը հեռացել էր, Մոնղոլիան էլ, այսքանը դարձրեց, այլ գույնով նշենք, դարձրեց Գորբաչով այսքան, որից հետո այսքան, որից հետո նաև այս ամենը կտրեց նաև Ելցինը։ Ինչն է պատճառը, ինչի այս ամենը այս բոլոր ռուսական սրիկաները կատարեցին։ Եվ այսօր մեր ունեցած տվյալներով Պուտինին հասկացնում են Ռուսաստանում գտնվող մի քանի խելացի անձնավորություններ, որոնք Իվան Իվանովիչի մարդիկն են, որ այս սրիկա հասկանում ես այստեղ ինչ է կատարվում, ինչ են անգլոսաքսերը անընդհատ քեզ փոքրացնում, քեզ կտրելու, այդ հանածոները տանելու, այլի համար Հայաստանի այս հարցը ինչի Արցախ, Հայաստանի միջանցք են այստեղ ուզում, ինչն է այստեղ հարցը, ինչ են այստեղ միջանցք ուզում։ Եվ այստեղ ինչ են ակտիվացել Իսրայելը, Թուրքիան և Ադրբեջան։ Իսրայելը, Թուրքիան և Ադրբեջանը նրանք չունեն իրենց էթնիկ հողը, և անգլոսաքսերը դրանք իրենց տալով նրանց ստիպում են կատարել նրանց բոլոր հրահանգները։ Եթե մենք դիտարկենք 1915-ական թվականները, ապա հայերը ավելի շատ օգուտ էին տալիս, Թուրքիան կարող էր հենց մինչև 30-ական թվականները ավելի զարգացած երկիր լինել հայերի շնորհիվ, քան որ հայերին ոչնչացեցին և աշխարհով մեկ թուքումների արժանացան։ Այսօր նույնը կատարվում է նաև ազերիների, թուրքերի հետ։ Ինչ են նրանք դա անում, քանի որ դա նրանց էթնիկ հողը չէ։ Բայց այստեղ ինչն է պատճառը, եթե մենք դիտարկում ենք նույն այս քարտեզի վրա կամ գանք մոռացված երկրներ, մոռացված երկրները սրանք են, որոնց անգլոսաքսերը մոռացել էին, և այսօր նորից հիշեցին այդ երկրները, ինչպես նաև հիշեցին նաև Աղվանստանը, որ ռուսներն եղել են, իրենք էլ մտան դուրս եկան։ Ինչն է այստեղ պատճառը, որ նրանք ցանկանում են, այստեղ ինչ հարստություններ կա այս երկրներում, որ անգլոսաքսերը ամերիկացիների հետ նույն տականքներն են, փորձում են մտնել այստեղ և վերցնել։ Եվ
Իմիջիայլոց նաև, քանի որ խոսք է բացվել, ասեմ, որ արևմտամետ այդ հայաստանցիներիդ, թեկուզ ռուսամետ, թարգեք այդ ամենը։ Դուք դրանով ձեր լակոտությունն եք ապացուցում, որ դուք լակոտ եք, դուք չեք մեծացել։ Պետք է լինել միայն հայամետ եւ ինչպես հայերն են եղել աշխարհամետ։ Աշխարհի մակարդակով դա նայել, որ եթե մեզ լավ լինի ուրիշներին, վատ դա մեզ էլ չի լավ լինի, դա ժամանակավորապես է, ճիշտը նաև որ բոլորին լավ լինի։ Մտածեք այս ասած ամենի մասին։ Եվ այստեղ եթե մենք դիտարկում ենք Ռուսաստանին, Ռուսաստանը կարող է դուրս գալ Ադրբեջանով, Իրան, Թուրքիա, եթե ցանկանում է, կամ Իրանով դուրս գալ ծով։ Նույնիսկ այստեղ այս երեք Բոսոր Դարդանել Սուեզի ջրանցքների հետ էլ կապ չունենա, կամ այսքանը չգա այս կողմով դուրս գալու համար, միանգամից Իրանով կարող է դուրս գալ։ Հայաստանի այս մի փոքրիկ միջանցքը ինչ է հարկավոր ռուսներին, ազերիներին, թե թուրքերին։ Մի հատ մտածել եք այդ մասին։ Հիմա կասեք այն աշխարհի երկաթգիծը, որը նրանք պետք է գցեն, դա մի քիչ հետագայի հարց է։ Ես թողնում եի դիտելով, թե Հայաստանում այս ամենի մասին ինչ կմտածեն, ինչպես կմտածեն, թե աշխարհասփյուռ հայերը։ Դուրս է գալիս, որ 1915 թվականից հայերին ոչնչացնելուց հետո ոչ մի իրական, հայկական, ոչ մի քաղաքականություն կամ ուսում տեղի չի ունեցել, ոչ Հայաստանում, ոչ Սփյուռքում, այլ միայն լիքը սառնարան եւ իրար գովալ, երբ որ հանդիպում եք մեկդ մյուսին։ Այստեղ ոչ թե այս երկաթգիծն է կարևոր, որ նրանք ցանկանում են մի մասը այսպես անցնի, գնա Ամերիկա, երկրորդ մասը գա Մոնղոլիա, Ղազախստանով, գա Թուրքիա եւ անցնի անգլոսաքսերին, մի մասն էլ Իսրայել է այստեղ Պաղեստինին է ոչնչացնում այս ճանապարհով, սա չի հարց։ Սա երկրորդ փուլն է այդ հարցի։ Իրական հարցը, եթե մենք դիտարկենք առանց ատոմային զենքի, եթե Կլաուս Շվաբ, այս անունը լավ հիշեք, եւ նայեք, մի գուցե TikTok-ում է մնացել սրա մասին հաղորդումներ, թե նոր աշխարհակարգ իրենից ինչ է ներկայացնում, ես ավելին չխոսեմ։ Եթե մենք այսօր դիտարկում ենք ԱՄՆ-ը, այստեղ չեմ ցուցադրում ԱՄՆ-ին, Ռուսաստանն է, որ ունի ատոմային զենք։ Այստեղ Անգլիան է, չի երևում, Ֆրանսիան է, որ ունի ատոմային զենք, Չինաստանը ատոմային զենք, Հնդկաստանը ատոմային զենք, Պակիստանը ատոմային զենք, Հյուսիսային Կորեան ատոմային զենք եւ այստեղ էլ Իսրայելը ատոմային զենք։ Այսինքն, եթե աշխարհի տերերը փորձեն ինչ որ մեկին նեղացնել, թեկուզ նրանք իրենց տարածությունում իրենց ունեցած օրինակի համար 800 ատոմային զենք նույն կետում գցեն, կոչնչացնեն ամբողջ երկիր մոլորակը։ Եվ այստեղ է հենց թաքնված այն Կլաուս Շվաբի այն նոր աշխարհակարգը, եւ միևնույն ժամանակ այստեղ է թաքնված, թե ինչ է հարկավոր աշխարհի տերերին, Ղազախստան, այս երկրները, միևնույն ժամանակ նաև Աֆղանստան մտան։ Ինչ է այս կրուգը հարկավոր աշխարհի տերերին։ Եվ այժմ բացատրեմ, որպեսզի հասկանալի լինի եւ հիմարություններ դուրս չտա, ազգի գլուխը չլսնի, կամ ամեն մեկը Պուտինն է ասեց,
Ես ինչ կոնգրեսականը լսեցի, ինչ ասեց, որ Ադրբեջանին պետք է պատժել, այդ ամենը խաղեր են, այդ ամենը խաղեր են հիմարների գլուխը լցնելու համար։ Իրականությունը շատ դառն է, իրականությունը ավելի դաժան է, քան եղել է ստրկատիրական ժամանակ, քան եղել է, երբ որ հայերը եղել են Օսմանների կայսրության մեջ, քան եղել է երբևէ կամ որևէ բանտախցում, երբ որ մարդիկ գտնվել են։ Եկող իրականությունը դա ամենադաժանն է, որը պատրաստել են անգլոսաքսերը աշխարհի համար։ Նոր աշխարհակարգ։ Արդեն 3 ստանալով նաև Իվան Իվանովիչից հերթականությամբ եմ ասում, այստեղ Այստեղ սխալվել է վեցինը դաթում։ Նոր աշխարհակարգը, երբ որ դեբրոլերը ես ճիշտ է, ստանում եմ մեկ այլ ձևով, դրանք բոլորը, ինչպես մեկ-մեկ հնարավոր է դուք տեսնեք, որ տեքստը չի թարգմանվում կամ չի կարդացվում, տարբեր անիմաստ նշաններ են գալիս, այդ ձևով հետագայում մեկ օրվա ընթացքում կարողանում եմ կարդալ, հետո վերլուծել, դրա համար մի քիչ երկարում եմ։ Դեբրոլերը Մուրադ Խալթեցու ասասները 80%-ով եւ Իվան Իվանովիչը նույնպես արդեն հավասարակշռությունը բերելով լրիվ առոգանությամբ կարող եմ ասել այն, ինչը ես կանխազգում էի, կանխատեսում էի, որ դա է հիմնական պատճառը եւ ինչ են դա ցանկանում կատարել անգլոսաքսերը։ Երբ որ մենք վերցնենք այստեղ այս երկրները եւ այժմ փորձենք հասկանալ, թե իրականում այստեղ ինչ է կատարվում, ինչ է հարկավոր Զանգեզուրը եւ այստեղով ուր են գալիս անգլոսաքսերը, այստեղ ունեն ինչ որ առելի պաշարներ, եթե մենք վերցնենք որպես վառելիք պաշարներ, ապա Վենեսուելայում ավելի շատ են գտել, քան աշխարհի որևէ մի մասում։ Ամերիկացիք կարող էին այդտեղից, եթե այլ մետաղներ եւ այլ հանքեր, ապա այդքան էլ այստեղ այս անապատային երկրներում այդ ամենը զարգացած չէ։ Բայց այսպես, եթե մենք վերցնում ենք նաեւ Աղվանստանն ենք մտցնում սրա մեջ, այս 5 հանրապետությունները սովետական միության, հասկանում եք սա ինչ է դառնում։ Մոսկվայից մինչև այս կետը նրանք կրճատեցին, այստեղից Ուկրաինայի չեն մտնի, քանի որ կոչնչացնեին սրանց եւ առաջի հերթին սրանց եւ ավելի անգլոսաքսերի, դրա համար նրանք մտնում են այստեղից։ Այստեղ հարցը նաեւ որ նոր աշխարհակարգ ստեղծելուց առաջ անգլիացիք պետք է ոչնչացնեն բոլոր այն երկրների ատոմային զենքերը, որոնք ունեն Ռուսաստան, Չինաստան, Պակիստան, Հնդկաստան, Հյուսիսային Կորեա, դե Իսրայելն ու Ֆրանսիան իրենցն են, երբ որ ցանկանան նրան ձեռքից կվերցնեն։ Սա է հարցը, որ ցանկանում են մտնել միջին Ասիա եւ միևնույն ժամանակ նաեւ Մոնղոլիա։ Նախ սկզբում Էրդողանը կհայտարարի Թուրան, Թուրանին միացան էս ամենը, եւ Թուրանին միանալուց հետո էս ամենը, թեկուս Իրանին էլ թողնենք այլ կողմ, այստեղ վրացի եւ այլն, չմոյեն դարձնում ռուսներին, ռուսների ատոմային զենքն են վերցնում, միևնույն ժամանակ Չինաստան, Հնդկաստան,
Պակիստան եւ Հյուսիսային Կորեա։ Եվ հենց դրանից հետո անգլոսաքսերը սկսում են ստալինյան, հիտլերյան նոր աշխարհակարգ։ Նոր աշխարհակարգի ժամանակ վագոններով այրելու, վագոններով նույնիսկ առանց մորթելու կամ կրակելու, սղոսների տակ կտրտելով, վառելով, այրելով, ոչնչացնելու են 4 միլիարդ մարդ։ Սա է ամենասարսափելի, երբ որ բացի իրենցից ոչ ոք չունի այլևս ատոմային զենք։ Երկրորդը, այն ինչ իբր խոսվում է այդ գլոբալիստները հենց անգլոսաքսերն են։ Դուք մեկ մտածի, եթե լավ երաժիշտ եք դուք կտեսնեք, որ նույն երաժշտությունը նվագում են եւ անգլիացիք, եւ ամերիկացիք։ Միայն մեկը նվագում է ջութակի վրա, մյուսը նվագում է թավ ջութակի վրա կամ կոնտրաբասի կամ այլ գործիքի վրա։ Այստեղ տարբերություն չկա, նրանք բոլորն են նույն խաղն են խաղում։ Եթե դուք մտածում եք Եվրոմիություն պետք է մտնեք կամ Եվրոմիությունն է ձեզ փրկելու, Եվրոմիությունը ինքը կրախին առաջ է կանգնում։ Այստեղ աշխարհին փրկողը միակը սա է լինելու։ Եթե Ուկրաինան էլ մտնի դրա մեջ եւ այստեղ էս մի քանի երկրները, թեպետ Սերբիան էլ կա, թեգուս Թուրքիան էլ չմտնի, այստեղ նաեւ այստեղ Իրանը, թեկուս հենց Պակիստանի, Հնդկաստանի, այստեղ, քանի որ սրանք բոլորը կենթարկվեն Չինաստան, Հնդկաստանին, սա է նոր աշխարհը լինելու։ Եթե նոր աշխարհ իրոք ցանկանամ, սրանք բոլորը միանա ստեղծեն։ Իսկ եթե չէ, անգլոսաքսերը ինչ են կատարելու։ Նրանք, ինչպես նշեցի, 4 միլիարդ մարդ ոչնչացնելու են աշխարհի երեսից, ամենափնթի, ամենակեղտոտ ձևով։ Մնացածների համար նկարները չեմ ներկայացնում, քանի որ դրանք իրենց նկարներն են եւ որբեսի ձեզ սպարս լինի, 17-ի հանդիպումն է տեղի ունեցել մոտ օրերս, անցած չորեքշաբթի օրը։ Եվ դրա համար Իվան Իվանովիչը մի քիչ ուշացումով ուղարկեց այդ ամենը։ Ինչեմ նաև ես խոսում, այդ հարցն եք տվել, քանի որ բոլորը դրանք ավելի գաղտնի մարդիկ են եւ ես թքած ունենամ այսպիսի ապրելու, թեպետ ես վատ չեմ ապրում, բայց անգլոսաքսերի ես կեղտոտ աշխարհի վրա ես թքած ունեմ, դրա համար ես եմ բոլորի անունից ելույթ ունենում։ Երկրորդը, ինչ են կատարելու նրանք, ինչպես ճագարներն են, ամեն մարդ ունենալու է 12 քառակուսի մետրից մինչև 6 քառակուսի մետր տարածություն։ Դուք, կարևոր չէ, որ կինը, որ պլանավորել են անգլոսաքսերը, դրա հետ պետք է կենակցեք, թե ձեզանից, թե 10-րդից ինչ երեխա կունենաք, այդ երեխան է ձեզնից վերցնելու են, դուք ընդհանրապես երեխա չեք տեսնելու, աշխատելու է, ձեր վրա լինելու է չիպ, ձեզ սկելու են ռոբոտները եւ այդ է նոր աշխարհակարգը։ Չկա այլ բան, եւ նաեւ ձեր վրա եւ նրանց, որոնց ոչնչացնելու են, նրանց վրա տարբեր փորձեր կկատարեն, ինչպես կատարում են քրիստոսների վրա։ Սա է ամենասարսափելին։ Եվ այստեղ Արցախի հարցը 33 տարի ձգվել է, եւ միևնույն ժամանակ, որ Նիկոլին արդեն պարս հայտարարում է, որ մեզ պետք է այդ միջանցքը, նրանց պետք է այդ միջանցքը, որպեսզի տեղավորեն հակահարված Ղազախստան եւ Ուզբեկստան, այս Թուրքմենիայից երկրներում այն ամենը, որպեսզի ոչնչացնեն այսքան, Ռուսաստանը նրանց առաջին պլանում է իբր սրանց գլխի տակ փափուկ բարձ են դնելու, այս մնացածի գլխի տակ, եւ Ղազախստանի
սովետական միության մեջ մտնելու, այսքան մեջ լինելու եւ մոսկվային մեջ լինելու պատճառը նույնպես դա է։ Բացի դա, Ուրալով կտրելու են այսքան, այս մնացածը լինելու իրենց կողության տակ եւ այստեղ հանձնվելու են եւ չինացի եւ հնդկացի եւ Պակիստանը դե հանձնվելու է։ Եթե չհանձնվի Հյուսիսային Կորեան, նրանք ոչնչացնեն այսը։ Այստեղ կա փրկության երկու ձև, կամ սրանք բոլորը միանալու են իրար, թեկուզ այս երկրները, որոնք ունեն ատոմային զենք, կամ Ռուսաստանը կամ այլ երկիր գցելու է երկու բևեռների վրա, որպեսզի աշխարհը, երկրագունդը ոչնչացնի։ Իսկ եթե այս ձևով մնաց, ապա այն ատոմային զենքը վերացնելուց հետո, երբ որ կսկսեն արդեն մարդկանց կրիսների նման օգտագործել, այդ ժամանակ արդեն կմիասնեն հայերը, այս անձնավորությունը ուրախալտեցին, կստիպի Բրազիլիայում, Մեքսիկայում, Ռուսաստանում երկու տեղ եւ Ղազախստանում, նաեւ Աֆրիկայում կմիացվեն այն սարքերը, որոնցով լուսինը կդառնա երկիր արեգակնային համակարգության երրորդ մոլորակը, երկիրը կան հետանա, նայեք թե ինչպես է անհետանում այդ ամենը կա։ Եվ այստեղ կվերանան նաև ազգեր, ազգություններ, ինչպես նախորդ ֆիլմում եմ ասել, նախորդ ֆիլմերում, կոչնչացնեն նաև Լատինական Ամերիկան, այստեղ իրենք են, եվրոպական բոլոր երկրները կթողնեն Ֆրանսիա, Շվեդիա, Նորվեգիա, Դանիա, թակավորական երկրները եւ Ֆրանսիային, հետագայում նաև բոլորին ոչնչացնելով կլինեն միասնյա տերը, ռոբոտները եւ աշխատողները։ Այն, որ ասում են 1-2 միլիարդ մարդ են թողնելու, այդ էլ է սխալ։ Թողնելու են իրենց 320 միլիոն անգլիացի եւ թողնելու են 1 միլիարդ մարդ իրենց համար աշխատելու եւ բացի դա նաև կլինեն մոտարապես կես միլիարդ ռոբոտներ, որոնք աշխատեն նաև իրենց համար։ Ռոբոտներ արհեստական ինտելեկտով, որոնք կլինեն շատ զարգացած։ Սա է, նրանց այլևս աշխարհը պետք չէ, քանի որ աշխարհը ստեղծեց եւ արհեստական ինտելեկտ, եւ ռոբոտներ, եւ աշխարհը զարգացրեց ամեն ինչ, այսօր նրանց այլևս ոչ ոք պետք չէ։ Սա օրինական չէ եւ բարոյական չէ, բայց սա ֆակտ է, որ նրանք այս քայլին պետք է գնային ուշ թե շուտ։ Եվ այս ամենը, նաեւ եթե դիտեք տարբեր ֆիլմեր, կհասկանաք, որ այս ամենի նպատակը սա է։ Նրանք Ղազախստանից, Թուրքմենիայից եւ այս երկրներից տանելու ոչինչ չունեն։ Եթե ինչ-որ բան էլ տանելու ունեին, կարող էին այս երկրներից Իրանով տանել, Իրանի հետ լավանալ եւ այստեղ ծովով տեղափոխել իրենց, թե կուս հենց Իրանով, Թուրքիայով ուարկել Անգլիա կամ Ամերիկա ուարկել նավերը։ Այս ամենը խաղ է նրա համար, որպեսզի ատոմային զենք ունեցող երկրները վերանա, եւ դրա համար անհապաղ ստիպում են, որ Հայաստանը տա այդ միջանցքը, եւ այստեղ չմոռանամ ասել նաեւ, եւ այստեղ ինչ են կատարելու, ինչ են ցանկանում նրանք այստեղ նաեւ կատարել։ Եթե մենք վերցնենք այսպիսի մի դիրեկասում, թե ինչ դրա հետին մասը, բեռնային մասը, այսպիսի մի բան, նրանք
տեղափոխելու են ատոմային զենքերը տիրերով, բայց ամեն մի տիրի մեջ կլինի 6 ատոմային գլխույկ, որոնք քողարկված կլինեն այլ նյութերի մեջ, պարաֆին եւ այլն, նոր տեսակի պարաֆին եւ այլն, որոնց ռադիացիայի շարավիրը 17 անգամ կնվազի։ Տեղափոխելով այստեղ, հենց Ղազախստանում արդեն ստեղծում են զենքերը, որոնց տեղափոխված մարտագլուխները կտեղադրվեն նրա ռակետների վրա եւ կուղարկվեն այս երկրները սրանց ատոմային զենքերը ոչնչացնելու համար։ Սա է ամբողջը, եւ նոր աշխարհակարգ չեն ստեղծում նրա համար, եւ չեն կատարում նաեւ ատոմային հարձակում, եւ այստեղ թե Պուտինը, թե ռուսները պարզ չիտեով հասկացան, եթե նրանք Ուկրաինային ատոմային զենքով հարձակում են, ապա անմիջապես աշխարհին հայտարարել են իրեն չմոսարկեն։ Դրա համար ռուսները թողնում են, որ ուկրաինացիք մի քանի բատալիոններով մտնեն այստեղ, մի քիչ ուրախանան։ Սա է, եւ այստեղ պետք է հասկանալ հայերի շահ, կամ գնում ենք այն ուղությամբ, որոնք կամ կպարտվեն, կամ կհաղթեն, կամ չեն գնում հաղթողի կողմը, անգլոսաքսերի, որոնք մեզ այսպես թե այնպես պետք է ոչնչացնեն։ Դրա համար, երբ որ փորձում եք խոսել կամ առավոտից իրիկուն Հայաստանից, թե աշխարհի տարբեր երկրներից հայերի խոսակցություններ է լսվում տարբեր, այդ հիմարությունները թարգեք, նախ ազգին բացատրեք սխեմատիկ, թե իրականում ինչ է կատարվում, ինչ է տեղի ունենալու։ Եվ այս նյութը, ինչպես էստեղ ներկայացրեք, այս բոլոր երկրների նաև սրանց են վերաբերվում, որ սրանք իրենք ոչնչացվող երկրներ են, քանի որ սրանք նույնպես իրենց վրա պետք է հարձակվեն։ Հասկացրեք, որ այդ աշխարհի տեր կոչված անգլիացիք ձեզ ոչնչացնելու են մեկը մյուսի դեմ հանելով, ինչպես ազերիներին կամ թուրքերին մեր դեմ հանեցին եւ այլն եւ այլն, Իսրայելին հանեցին Պաղեստինի դեմ։ Իսկ երկրորդ փուլում արդեն նրանք կկառուցեն իրենց այդ, ինչպես նշեցի, երկատգիցը կկառուցեն, երբ որ արդեն աշխարհում չեն լինի այդ մարդիկ։ Սա ոչ թե սարերի հետևում է տեղադրված, սա 1-2 տարվա հարց է, որը պետք է կատարեն, եւ այստեղ անմիջապես գլխավոր հարցը նա է, որ Հայաստանով նրանք այս ամենը կատարեն։ Եթե Իրանը, Ռուսաստանը, Չինաստանը, թեկուս Հնդկաստանը միանան եւ միասին, թեկուս Պարսկաստանին հասկացնեն, Պակիստանին միասին պաշտպանեն այս միջանցքը եւ չթողնեն միջին Ասիա ներխուժել, սա կլինի իրենց փրկությունը։ Իսկ եթե ձեզ թվում է, որևէ մեկը կարող է ասել, որ նրանք կարող են նաև այսպես կատարել, ծովից մոտենալ եւ Չինաստանին այստեղ, Հնդկաստանին այստեղ, Ռուսաստանին հյուսիսից, սա ամենակարճ ճանապարհն է այդ երկրներն էր խուժելը։ Սա է, ոչ թե նրանք նորից մեզ թուրան են ստեղծում իբր Ռուսաստանին հակակշիռ, այլ վերաստում են ատոմային զենք ունեցող երկրներում, հետո բոլորին չմո իրավիճակով ոչնչացնելու, ինչպես այսօր Հայաստանում չմո իրավիճակում է բնակչությունը, վերցել են որոշ քանակի այդ բնակչությունից մլիցեք, որոնք ծեծում են ժողովրդին, եւ Նիկոլը թվում է աստված։ Նույնը այդ Անգլիայի ձեր թակավորն է, այդ կեղտն է իրենից այս ամենը ներկայացնում։ Այսքան է, եւ որքան շուտ դուք կարողանաք հայտնել այս երկրները, նաեւ Հայաստանը, թեկուս Հայաստանը գնում է BRICS-ի եւ BRICS-ում բացատրի այս ամենը, թե ինչ է Հայաստանը, կամ այդ տականք Նիկոլը միանում BRICS-ին,
էստեղ ինչն է պատճառը եւ սրանք հասկանան, թե գուսես ին երկրները։ Դա կլինի աշխարհի եւ նաեւ հայերի հաղթանակ։ Այսքան։